2026 վանդած կումբրաստանում հայտնաբերվել է կորոնավիրուսի վարակի 3,007 նոր դեպք։ Այս մասին հայտարարել է միջգերատեսչական խորհրդում անցկացրած ճեպազրույցում շտաբի պետի տեղակալ Բերդիաս Իչինավան։ Նա խոսեց կորոնավիրուսի հետ կապված վերջին վիճակագրության և կառավարության կողմից վերջին մեկ օրվա ընթացքում տեղի ունեցած իրադարձությունների մասին։ Վերջին 24 ժամվա ընթացքում հայտնաբերվել է կորոնավիրուսային վարակի 3,017 նոր դեպք։ Երկրում վարակի առաջին դեպքից մինչ մեր օրեր COVID-19-ի հաստատված դեպքերի ընդհանուր թիվը կազմել է 85,952։ Վերջին օրերին ապակինված մարդկանց թիվը գերազանցում է վարակի նոր հաստատված դեպքերի թիվը։ Ցավոք, անցած 24 ժամվա ընթացքում 45 մարդ է զոհվել, որոնցից Թբիլիսիում 18, Աջարիայում 9, Իմերեթիում 9, Շիտակարտիում 2, Քվեմոքարտիում 5, Կախեթիում 1, Սամսխեջավախեթիում 1։ 2020 թվականի փետրվարի 26-ից մինչ օրս Վրաստանում կա 778 կորոնավիրուսային մահ։ Օրական հայտնաբերված կորոնավիրուսի նոր դեպքերից 1202-ը գրանցվել է Թբիլիսիում, Աջարիայում 469, Իմերեթիում 302, Քվեմոքարտիում 259, Շիտակարտիում 173, Գուրիայում 61, Սամեգրելո և Զեմոսվանեթիում 355, Կախեթիում 117, Մցխեթամթիանեթիում 86, Սամսխեջավախեթիում 65, Ռաջալեչխումիում և Քվեմոսվանեթիում 28։ Այս փուլում մենք ունենք 16,219 ակտիվ դեպք։ Կորոնավիրուսը հաստատվել է Թբիլիսի ինֆեկցիոն հիվանդանոցի և ԶԻԱ-ի գլխավոր տնօրեն Թենգիզ Սերսվաձեի մոտ։ Տեղեկատվությունը տարածում է հենց կլինիկան։ Լաբորատոր հետազոտության համաձայն Թենգիզ Սերսվաձեն վարակված է։ Նրա առողջական վիճակը բավարար է, սակայն կան թեթև ախտանիշներ, հետևաբար նա կարիք չունի հիվանդանոցում գտնվելուն և նա բուժվում է տանը, ասացին կլինիկայում։ Բաթումիում մահացել է կորոնավիրուսով վարակված 12 ամյա դեռահաս։ Առողջապահության փոխնախարար Թամար Գաբունյան այս առիթով հայտարարությամբ հանդես եկել։ Այսօր է, որ նախարարությունը կուսումնասիրի, թե ինչ է հանգեցրել Բաթումիում կորոնավիրուսով վարակված 12 ամյա դեռահասի վիճակի ձանձրացման ու մահվանը։ Փոխնախարարի խոսքով դեռահասը բուժում է ստացել Բաթումի կլինիկաներից մեկում, իսկ վիճակի ձանձրության պատճառով տեղափոխվել է մեկ այլ կլինիկա։ Այդ կլինիկայում այդ ժամանակ է նա մահացել է։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ դեռահասը ունեցել է երկ կողմանի թոքաբորբ և շնչառական անբավարարություն կենտրոնից։ Անկախ նրանից, երեխան ունեցել է քրոնիկ հիվանդություն, գաղտնիության նկատառումներից ելնելով, կենտրոնում նշված տեղեկությունները չեն հրապարակվում։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավար Ամիրան Գամբրելիձեի հայտարարությամբ Վրաստանում սահմանված սահմանափակումները էլ ավելի կխստանան և այս հարցով այսօր երեկոյան կանցկացվեն լրացուցիչ խորհրդատվություններ։ Այնուամենայնիվ Գամբրելիձեն նշում է, որ ամբողջական փակում չի քննարկվում։ Մենք չենք քննարկում ամբողջական փակումը, որը Չինաստանը իրականացրել է Ուխանյում 3 ամիս շարունակ։ Քննարկվում են լուրջ սահմանափակող միջոցներ, որոնց մի մասը հաստատված է, իսկ ոմանք էլ ավելի կխստացվեն, չնայած միայն սահմանափակումը կարևոր չէ, կարևոր է դրա կատարումը։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավարի փոխանցմամբ վերջին 24 ժամվա ընթացքում Վրաստանում բժշկական անձնակազմի 120 անդամ է վարակվել կորոնավիրուսով։ Միևնույն ժամանակ, ինչպես նշել է Գամբրելիձեն, բժշկական անձնակազմի ներկայացուցիչները պլանային հետազոտություն են անցնում կորոնավիրուսի համար։ Վարակի սկզբից մենք երկրում ունենք վարակված բժշկական անձնակազմի 4,000 անդամ։ Իհարկե մեծ մասն ապակինվել է, վերադարձել իր աշխատանքին, բայց պարբերաբար նրանք վարակվում են, ինչպես գիտենք, բժշկության մեջ ոչինչ չի բացառվում։ Տեղադների ձեռք բերված դիմակներն են անվտանգ և արդյունավետ, թե տնային պայմաններում պատրաստածները։ Դիտենք, այս թեմայով այսօր անցկացված հարցման արդյունքում պարզվեց տեղադներից են առնում հիմնականում։ Այսօր մարդիկ ակտիվորեն օգտագործում են դեմքի տարբեր ինքնաշեն դիմակներ, ներառյալ շարֆեր և բանդաններ։ Փորձագետները որոշեցին գնահատել, թե այս տնային ապրանքներից որն է առավելագույն պաշտպանությունն ապահովում COVID-19-ից։ Մեր շրջանի բնակիչների մեծ մասը ինչպես նախընտրում, այնպես էլ կրում են դեղատնից կնված բժշկական դիմակներ։ Այն հարցին, արդյոք դիմակ կրելը լավագույն միջոցն է կորոնավարակից պաշտպանվելու համար, բնակիչները միաձայն պատասխանում են. Եթե բոլորս տարած կրենք դիմակներ, ապա վարակը չի տարածվի։ Կոպտերի մենակ ապտեշնի մասկաներով ու շետ կողնակի բաներով ես չեմ ասպա, ոտով սատիս բաներ են, աղպետը։ Թեքա սիտցուն կապեգին է լարուն վրա, բայց թե ինչկան պերշկական մասկաները ամենա ուկավետ բաներով։ Մենակ մենք հետո կոպտերի։ Կորոնավիրուսն է կսին, որ խադապասնի բաները,
մենք է պաշտպանվենք երախիներով, մաս հաշգենենք, սպիրտներով, մաս հաշգենենք, որ մենք միգեր պաշտպանվենք։ Ինչ որ խոսենք սուտպան է, սուտպան չէ, ինչ կա ժողովրդի մեջ, հետիկ ճիշտ է, դեղեջ, սուտպանը կյանքի մեջ չի խոսվի, սուտպանը խոսի նա ամիսըն պաստարեսներով չեն գնա, սուտը խոսի, ես կպաշտպանվի նորմալ մասկաներով, ես մեր լեշնի գուտուն չեմ են է։ Իսկ ինչքանով են պաշտպանում ընդհանրապես դիմակները ձեզ։ Ոնց թե ինչքանով։ Այսինքն նորմալ պաշտպանում են դիմակները, եթե դիմակ կրեն հնարավոր է, որ ընդհանրապես չտարածվի։ Հա, եթե պետական սահմանված օրենքով մարդիկ օգտվին, այսինքն պետական խրախուսությունը իրենք հաշվի առեն, հեշտ մի բանը չի լինի։ Եթե այդ տեսի դուգես մասկա թերես, աշիթայես թերես, պարզ բանոր, եթե մենք բանենենք պետության կողմով գնանք, հեշտ մի բանը չի լինի։ Այդիկ բժշկության թելադրանք է, բժշկություններն է մեզ ասել, որ այդպես պետք է իքենը, բժշկներն է սխալ չեն ասել, կյանքի մեջ, ոչ մի բժշկը չի խապե մարդկանց, թե այդպես է կամ այնպես է, ինչի համար եմ դրեսով համար, եթե պրեշտաս, բացիլները պայեք է, այդիկ լուբոյ մարդը օրենքով պիտի գիտենա, է բացոտյա որ պրեշտաս, պարզոր կողքինի տիվարակ ես, իշկան որ չելի մեր այդ օր համար այս 100% ճիշտ է, այսինքն կողմ եք, հա, մենք պիտի սահմանված օրենքով գնանք, եթե սահմանված օրենքով գնացինք, ուրեմն գնա 10%-ին բռնեն հիվանդությունը, վերնոր քիչ նագլություն գնեն, չեն անգաջեն, այդպես էնպես, հասկնաս կը։ Սահմանված օրենքով գնացինք, այդպես լարիվ է նորմալ բաներ են, դեղի ջան։ Իսկ ինչ հաճախականությամբ է փոխում դիմակները։ Քանի օր եմ։ Ես նայած գիտեք ինչ կա, դեղի ջան, դեդիք պիտի քիչ ֆինանսական բանից է գախված։ Եթե դ փողը նորմալ կերբանա դելի, կարելի է 2-3 ժամը մեկ փոխել, կարելի խաթյաբը սուտկե մի ադամ փոխել, էլի։ Իշկան որ չէլի սուտկե մի ադամ փոխել, բայց ինչ կնշանակի այդ տնական շորերով կարեն գ մարդիկ մեշոկի կետորով կարեն, տոբրակի կետորով կարեն, դիգայդիկ սադիս բաներ են, ախպեր ջան։ Իսկ բժշկական մատերիալ է։ Բժիշկը սադիտ չի արդարել ու ձախի, հասկանաս, ես հավատամ գորնա, ես չիտեմ ուրիշի մասին չեմ կարեմ խոսամ, հասկանաս, ես իմ կողմ ենք խոսում, ախպեր ջան, ինչ ասեմ։ Ֆլորիդայի Ատլանտյան համալսարանի գիտնականները մի շարք փորձեր են անցկացրել տարբեր ոչ բժշկական դիմակների հետ դեմքի ամենաարդյունավետ պաշտպանությունը գտնելու համար։ Հայտնի է, որ դիմակները COVID-19-ի տարածումը կասեցնելու ամենաարդյունավետ գործիքն են։ Փաստն այն է, որ այս վիրուսի կրողների զգալի մաս այն կրում է ասիմպտոմատիկ տեսքով, շարունակելով վարակել ուրիշներին։ Սա ընդհանրապես չի պահանջում փրշտոց և հազ, պարզապես խոսել և նույնիսկ շնչել, ահա թե ինչու է այդքան կարևոր դիմակ կրել բոլոր մարդաշատ վայրերում։ Տեղակրից, հա, պաշտպանել բան, որ ինչենին միլիցե բանկենին բիզան տեսնակ, սինը չի կարի առանց մակ բանեն էլ, պտել էլի, շտրապին էլի, 20 լարի շտրապին, չի կարելի, ամենի տնու, կուզից գեղնեն է, կուզից ստեղը, կուզից ուտեղը, առանց մակ չի կարելի պտել, տղեսի, մերն ճանի, ինչքանով կպաշտպան է դիմակ Հենց ինչ խանգարձել։ Հա, պաշտպանի, հա, պաշտպանի, իսկ օտենիկ պաշտպանի մեզի։ Չեմ տեսի, կտորի սարկին, միշտ իդ մարկ սարկին, սպիտակ ուրիչ գույնի է, կամ սիևը, կամ կաբուտա, իդ մարկ սարկին ու տնին։ Հա, որ պաշտպանիր, չէ ուրանց, բիզան գրիպը չկպիս, վիրուսից բան չկպիս, բան, ես… Քանի ժամը մեկ կամ քանի օրը մեկ եք փոխում մասկա։ Ես մասկա փոխում եմ, լվանա բանկենիմ, ես այդպես չեմ սիրի, ես կատոտ բան չեմ սիրի, լվանա սիրում ռունտ, ծայի մեր գուրեք ճուր, պրին չոյնան, որ տնմի պերաս, չի կայլի, բանկի դա, չէ։ Այնուամենայնիվ ոչ բոլորն են օգտագործում բժշկական կամ ինքնաշեն դիմակներ տարբեր պատճառներով, սկսած իրենց բարձր արժեքից մինչև անհանգստություն և արտաքին ոչ գեղագիտություն։ Շատ երիտասարդներ նախընտրում են դիմել պաշտպանության այլ ընտրանքային միջոցների, որոնք ներառում են տարբեր նորաձև շարֆեր և բանդաններ։ Մենք շատ գիտեք, պաշտպանենք դա չի պաշտպանել։ Ես ինչ գիտեմ, պաշտպանել է, դա չի պաշտպանել։ Չէ, կանցկացնեք, որա ես ձեզ… Օրենք է, հա, թերել են, որ անցցնես, որ պաշտպանել, օրենքով պաշտպանել է, մենք ինչ գիտենք, ինչ գիտենք, օրենքով տեղատներուն է, ես հետ մանգ գիտեմ, դա տեղատներուն ավելի ճիշտ է, հաստե այդպես տեղներուն պատրաստած է։ Իսկ ուրիշ ինչ միջոցներ օգտագործեք կորոնավիրուսից պաշտպանվելու։ Ձո հետ ինչ, սաղստարայաննա կորոնավիրուսին, պրոստը ժողովրդը ձեն չի հանը, չի տին, այսինքն հնարչուրին ուր
հիվանդանոցը չի աշխատի, ինչն էս։ Իսկ այս ձեզ ինչի արդյունքում այդքան տարածվավ մեզ մոտ։ Չպաշտպանվելու համար, ինչու՞։ Չպաշտպանվավ, ժողովրդը չպաշտպանվավ, տարածվավ, չպաշտպանվի սորավ, տարածվի կա։ Հասկանալի։ Իսկ այս նոր օրենքը դիմակրելու ինչքանով կօգնի ըստ ձեզ։ Չկինա, ինչ ասեմ։ Կօգնի։ Դիմակ ըստ ձեզի տարածվի գել, թե Չպաշտպանվի նորա տարածվի, ինչա՞ դի չտարածվի։ Դի ասես ժողովրդի շատ կենա մարդ կա, հեշտ պետնա չէ, ոչ թերնեկը, ոչ բան։ Որ մի հոգում ես կսեմ, դու ինչ չես տարեք, սա ինչ, սա դից բան։ Ստեդիկ կսեմ, մեգալը կսեմ, մեգալը կսեմ, շտետ մանա տարածվիկը։ Արդյունքում պարզ դարձավ, բանդանի տակից կաթիլները թրչում էին մինչև 1.5 մետր, սակայն բամբակյա շարֆը կրճատեց այս տարածությունը մինչև 50 սանտիմետր։ Կոների տեսքով դիմակները լավ պաշտպանություն էին տալիս, որով տարածությունը կրճատվում էր մինչև 20 սանտիմետր։ Ի վերջո, կարածածկված գործվածքներից պատրաստված դիմակները նվազեցնում էին կաթիլների թրիչքի ուղին մինչև 6.3 սանտիմետր, և սա տնային բժշկական դիմակների լավագույն տարբերակներ։ Маски вообще вот эти считаются одноразовыми, но их все-таки можно обрабатывать в условиях, скажем так, экономии масочного арсенала. Поэтому вот буквально пластиковые, у каждой хозяйки дома есть что-то такое. Мы кладем сюда использованную в течение часа, полутора, двух часов маску, обпшикиваем ее спиртом и плотно закрываем. Маска может находиться в таком состоянии, где-то так ровненько закрываем, примерно 2-3 часа, затем вы достаете ее и можете использовать повторно. Берем марлю, 4 слоя, прокладываем посередке ватку, вот она толстенькая, вата внутри, 4 слоями накрываем. Все, либо клеевым пистолетом, вот данное сделано клеевым пистолетом, либо просто нитками зашили, обработали резиночки. Заблаговременно вставили, вот она готова.